Devas yaratsın yönetimi. Մեծարգո պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, խորհրդարանի եւ կառավարության հարգելի գործընկերներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների ծրագիրը, որն առանձնահատուկ է առաջին հերթին այն իմաստով, որ նաև իր մեջ ոչ միայն արտացոլում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի խոստումները կամ հանձնարարությունները, այլև քարոզարշավի ընթացքում մեր եւ քաղաքացիների միջև ձեռք բերված պայմանավորվածություններն ու համաձայնությունները։ Հասել է թե կառավարության ծրագիրն ինքնին հենց այն քաղաքացիական պայմանագիրն է, որի յուրաքանչյուր կետ մենք միասին առաջիկա տարիներին պետք է իրականացնենք եւ ջանք չխնայենք առաջին հերթին հայ ժողովրդի եւ տարածաշրջանի համար խաղաղ դարաշրջան բացելու մեր բաժին անելիքը, կյանքի կոչելու եւ այդ պատասխանատվությունը ստանձնելու համար։ Զարգացման ուղիով շարժվելու եւ խաղաղության հասնելու ճանապարհին չափազանց կարեւոր է, թե ինչպես ենք մենք ընկալում մեր շրջապատող աշխարհը, ինչպես ենք ընկալում ինքներս մեզ, մեր սահմաններից դուրս եւ դրանցից ներս, տեղի ունեցող զարգացումներն ինչպես ենք վերլուծում, ինչ գնահատականներ ենք տալիս ու ինչ եզրակացություններ անում։ Եվ այս համատեքստում շատ կարևոր է ոչ միայն կամ ոչ թե պետության կամ կառավարության, այլ հանրության ընկալումներ եւ ըստ այդմ ցանկությունները։ Իսկ հանրությունը մշտապես իրեն շրջապատող իրադարձությունների մասին ընկալումներն ու պատկերացումները, իսկ հետո նաև նպատակներն ու ցանկությունները ձևավորում է իրեն հասած տեղեկատվության միջոցով։ Իսկ այն, որ ժամանակակից աշխարհում տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմամբ չափազանց հեշտ է ցանկացածին մատուցել այս կամ այն տեղեկատվությունը, առաջ է բերում ազգային անվտանգության լրջագույն ռիսկեր եւ տեղեկատվական անվտանգության եւ կիբերանվտանգության ոլորտում բարեփոխումների անհրաժեշտություն։ Որովհետև իրականությունը ճիշտ, ադեկվատ, համապարփակ գնահատելու պայմաններում է միայն հնարավոր կառուցել իրական կյանքում իրագործելու նպատակներ։ Հակառակ դեպքում կողմնակի միջամտությամբ հնարավոր է մոլորեցնել հանրությանը եւ փորձել ազդեցություն ունենալ ներքաղաքական զարգացումների առաջին հերթին հանրային տրամադրությունների վրա, ինչի ականատեսը մենք եղել ենք արդեն ոչ մեկ անգամ, եւ ցավոք այդ միջամտությունների փորձը եղել է եւ շարունակվում է ինչպես դրսից, այնպես էլ ներսից։ Այս համատեքստում առանձնահատուկ ուշադրության է արժանի կառավարության ծրագրի պաշտպանության ոլորտ զինված ուժերի բարեփոխումներ բաժնում տեղ գտած տեղեկատվական անվտանգության եւ կիբերանվտանգության ոլորտին վերաբերող հանձնարարությունները, որտեղ ամրագրված է, որ տեղեկատվական սպառնալիքների եւ մարտահրավերների մշտադիտարկման, վերլուծության, տեղեկատվական հակազդման եւ պայքարի միջոցառումների արդյունավետ իրականացման նպատակով կատարելագործվելու է օրենսդրական դաշտը։ Բնականաբար այս տողերի տակ կառավարությունն ունի հստակ գործողությունների պլան եւ անելիքների մի մեծ շարք, թե մասնագետների ներգրավման, թե նոր գործառույթների իրականացման եւ այլ առումներով։ Բայց չափազանց կարեւոր է խորհրդարանի ներգրավումը տեղեկատվական անվտանգությունը նոր որակի բարձրացնելու եւ ժամանակին համահունչ դարձնելու համար։ Իհարկե շատ կարևոր է եւ դրամաբանական նաեւ, որ տեղեկատվական անվտանգությանը վերաբերող հանձնարարությունները տեղ են գտել պաշտպանության ոլորտի բարեփոխումների բաժնում։ Առաջին հերթին տեղեկատվական հարցարկումների են ենթարկվում դրսից, եւ տեղեկատվական դաշտը եւս պայքարի կարևոր դաշտ է պաշտպանական գերատեսչության համար եւ ոչ միայն տվյալ գերատեսչության։ Սակայն տեղեկատվական անվտանգության համակարգն ամբողջապես կառուցելու եւ ամրացնելու համար, ինչպես նաեւ արտաքին հարցակումներին էլ ավելի արդյունավետ հակազդելու համար, մեզ անհրաժեշտ է օրենսդրական բարեփոխումներ իրականացնել նաեւ ներհայաստանյան տեղեկատվական միջավայրն առողջացնելու համար։ Եվ հենց այստեղ կարևոր անելիքներ ունի հենց խորհրդարանը։ Մեդիա ոլորտի ներկայացուցիչների հետ անհրաժեշտ է սկսել քննարկումներ լրագրողական համայնքում արդկա խնդիրների լուծման ուղղությամբ։ Լրատվական գործունեություն իրականացնողներն են ձևավորում հանրության պատկերացումները ընթացիկ իրավիճակի եւ զարգացումների մասին, եւ անզգուշորեն կամ միտումնավոր իրականության խեղաթյուրումը կամ հանրությանը ակնհայտ սուտ տեղեկությունների տրամադրումը, մասնավորապես վերջին ամիսների լարվածությունների ֆոնին, լրջագույն մարտահրավեր է մեր պետության համար, եւ լրագրողական համայնքը չի կարող չդիտվել որպես տեղեկատվական անվտանգության կարևոր բաղադրիչ։ Եվ մենք վստահաբար առիթ ունենանք քննարկելու այս հարցերը ամենատարբեր ֆորմատներով։ Տեղեկատվական անվտանգության հետ ուղիղ կապ ունի նաև բռնության, ատելության, խոսքի, թշնամանքի, իրավունքի չարաշահման դեպքերը կանխելուն եւ հանրային համերաշխությունն ապահովելուն միտված օրենսդրության կատարելագործման շարունակականությունը, ինչը եւս ամրագրված է կառավարության ծրագրում մարդու իրավունքների պաշտպանության բաժնում։ Որովհետև ոչ համերաշխ հանրությունը հանրությանն ավելի հեշտ է մոլորեցնել։ Դրա համար էլ թե մեր արտաքին թշնամիները, թե ներքին խառնակիչները սկզբում փորձում են կասկածնել, հարուցել, անորոշություն ստեղծել եւ հետո հարցակում գործել մեր մտքի եւ
երբեմն բանականության վրա։ Եվ կարևոր է ընդգծել, որ այս կարգառումները որևէ կերպ չպետք է սահմանափակեն խոսքի, կարծիքի արտահայտման, զանգվածային լրատվության միջոցների ազատությունը, այլ ընդհակառակը պաշտպանեն այդ ազատությունները, ինչպես եւ ամրագրված է կառավարության ծրագրում։ Ունենք բացառիկ իրավիճակ, երբ տեղեկատվական անվտանգության ռիսկեր են առաջացնում նաև քաղաքական ուժերը, որոնք ըստ էության պետք է լինեին այդ անվտանգության երաշխավորներից մեկը եւ ոչ երբեք հակառակորդի հետ զուգահեռ պետության եւ ժողովրդի համար վտանգավոր նարատիվներ գեներացնողներ։ Քաղաքական ուժերի ազդեցությունն ու ուղիղ կապը լրատվական գործունեություն իրականացնողների հետ պետք է բացառվի։ Չէ՞ որ որոշ ուժեր, ինչպես միշտ, տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմամբ մեր մտքի ու բանականության վրա հարձակումների միջոցով վերջին ամիսներին փորձում էին հանրությանը նորից ստիպել հավատալ միֆերին և կեղծ արժեքներին։ Եվ հենց սա է նշածս ներքին խառնակիչների գործելաոճը, որը ևս պետք է չեզոքացվի տեղեկատվական անվտանգության և իհարկե օրենքի տիրույթում։ Իհարկե միջ համակարգային լուծումներին հասնելը մեզ անհրաժեշտ է նաև իրավիճակային լուծումներ ներկա իրավիճակային մարտահրավերներին հակազդելու համար։ Եվ այս համատեքստում մենք պետք է ուշի ուշով հետևենք րոպե առ րոպե զարգացող տեղեկատվական ոլորտին և համապատասխանեցնենք օրենսդրությունը առկա իրավիճակներին։ Բայց միևնույնն է, ինչպես յուրաքանչյուր խնդրի դեպքում ինձ համար տեղեկատվական անվտանգության խնդիրների համակարգային լուծման բանալին կրթությունն է, որովհետև որքան էլ պետությունը մեխանիզմներ մշակի իր քաղաքացու մտքի նկատմամբ հարցակումները կանխելու համար, զարգացման ժամանակակից տեմպերը թույլ չեն տալու մեզ գտնել 100%-անոց պաշտպանության միջոց։ Ուստի քաղաքացին, փոքր հասակից սկսած, նաև ինքը պետք է պաշտպանի ինքն իրեն տեղեկատվական հարցակումներից, տարբերակելով ճիշտը կեղծիքից, կարողանալով վերլուծել իր շուրջ կատարվող իրադարձությունները և ըստ այդ որոշումներ կայացնել։ Իսկ այդ ամենն իրականություն դարձնելու համար կառավարության ծրագրում առկա են կրթության ոլորտին վերաբերող բազմաթիվ բարեփոխումներ, որոնք թե ձևի և թե բովանդակության մասին են, և որոնց շնորհիվ մենք միգուցե ոչ վաղը կամ ոչ մեկ տարուց, բայց մոտ և տեսանելի ապագայում կունենանք ինքն իր միտքը պաշտպանելու գործիքակազմով օժտված, վերլուծական մտքով օժտված մեդիագրագետ քաղաքացի։ Սիրելի քաղաքացիներ, զարգացման և խաղաղության ճանապարհին յուրաքանչյուրս կարևոր անելիք ունենք։ Ես այստեղ ազգային ժողովում, դու այդտեղ քո այգում, մյուսներին արտադրամասում և այդպես շարունակ։ Եվ ուրեմն, ի գործ հանուն հայ ժողովրդի բարարության, սիրելի քաղաքացիներ։ Եվ վերջում ես կշեղվեմ բուն բովանդակությունից կառավարության ծրագրի և օրվա թեմայի մեջ որոշակի մտքեր փորձեմ արտահայտել։ Ես պետք է լրացնեմ և վերահաստատեմ նախկինում գործընկերներիս կողմից հնչած միտքը և ասեմ, որ այո, դավաճան են բոլոր նրանք, ովքեր գոնե 0.1%-ով կապ ունեն հոկտեմբերի 27-ի ոճրագործության հետ։ Եվ նրանք, ովքեր այս ամբիոնից փորձում են ոմանց անունները մաքրել, մանավանդ Զապարոժեցով և Բոբիկ պաշտոնի եկած և այսօր միլիարդատեր դարձած մարդա մեկի անունը։ Դավաճան են բոլոր նրանք, ովքեր 0.1%-ով կապ ունեն նոյեմբերի 9-ի գիշերը ազգային ժողովի նախագահի և վարչապետի նկատմամբ կազմակերպված մահափորձի հետ։ Եվ իհարկե, դավաճան են բոլոր այն պաշտպանության նախարարները, ումուրոք, փողով կամ զամբգով մարդիկ ազատվել են բանակից, իսկ զուգահեռաբար սոցիալապես անապահով ընտանիքների զավակները գնացել են առաջնագից ծառայելու։ Եվ նաև Հայաստան Դաշինքի մի անդամ Վահե Հակոբյան անունով իմ անձի վերաբերյալ անձնական բնույթի շատ վատ արտահայտություններ է թույլ տվել, ինչ որ բացահայտ ստեր է տարածել։ Ես նախ ուզում եմ պաշտոնապես հայտարել, որ պարոն Հակոբյանը կամ 100%-անոց սուտասան է, կամ այլ խնդիրներ կան, ես ի դեպ նշեմ, որ պատասխանատու եմ ցանկացած հնչեցրածս բառի համար։ Պարոն Հակոբյանը համարձակվել է խոսել իմ և իր կնոջ փոխհարաբերությունների մասին, մենք աշխատանքային փոխհարաբերություններ ենք ունեցել, և ասել, որ ես վախենում եմ իր կնոջից, և ինչ որ անգամ արտասվել եմ, երբ որ նա իմ վրա բղավել է։ Ես կներեք, պարոն Հակոբյան, բայց ես խղճում եմ ձեզ, որովհետև դուք ձեր կնոջը փորձում եք քաղաքական պայքարի գործիք դարձնել, իմ բարոյականությունը և կրթությունը թույլ չի տալիս իջնել այդ մակարդակին և ավելին ասել, ես վստահեցնում եմ և ես կարծում եմ, որ դուք վստահ եք, որ ես ավելին կարող եմ ասել, պարզապես պարոն Օհանյան ձեզ, մյուս գործընկերներին պետք է խնդրեմ, որ պարոն Հակոբյանին բացատրեք, որ չտա ինձ լեգիտիմ իրավունք անդրադառնալու այլ թեմաների, տեղափոխվելու այլ հարթություններ,
Եվ առհասարակ կանանց ամուսիններին չխառնեն մեր քաղաքական խոսակցություններին, որովհետև դա առաջին հերթին չի բխում, հենց Վահե Հակոբյանի, հա, շահերից, եւ ինչպես բազմիցս խորհուրդ ենք տվել, ես խորհուրդ կտամ էլի, կամ եթե նրա վրա բղավում են եւ նա լաց է լինում, ես խնդրում եմ մյուսների մասին նույն բանը ինքը չմտածի, եւ ես սիրով նրան օրինակ էլի խորհուրդ կտամ վերադառնալ ռինգ եւ զբաղվել, հա, սպորտով կամ միգուցե այլ ինչ-որ մի բանով, որ գոնե մի օգուտ կտա այս հանրությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ընդմիջում մինչև 16:30, շնորհակալություն։